Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, եթերում լուրերի թողարկումն է։ Այսօր լրանում է մարտի 1-ի ոճրագործության 16-րդ տարելիցը 2008 թվականի օրվա իշխանություններն ուշ կիրառեցին նախագահական ընտրությունների արդյունքներից բողոքող ժողովրդի դեմ։ Զոհվեց 10 քաղաքացի, մարմնական վնասվածքներ ստացան հարյուրավորները։ Երկրում հայտարարվեց արտակարգ դրություն, հարյուրավոր մարդիկ ձերբակալվեցին եւ շինծու մեղադրանքներով դատապարտվեցին։ Հետագայում այդ քրեական գործերի մեծամասնությունը բողոքարկվեցին մարդու իրավունքների եվրոպական դատարանում եւ բեկամվեցին, իսկ մարտի 1-ի գործով շինծու մեղադրանքներով դատապարտվածներն արդարացվեցին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակել, որում ծաղիկներ է խոնարհում մարտի 1-ի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը այսօր մեկնել է Թուրքիա մասնակցելու Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Նախարարը մասնակցելու է ֆորումի շրջանակում նախատեսված քննարկումներին, ինչպես նաև երկկողմ հանդիպումներ է ունենալու գործընկերների հետ։ Անտալիային մեկնել նաև Ceyhun Bayramova եւ Սերգեյ Լավրովը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը Էրբիլում հանդիպում է ունեցել Իրաքյան Քրդստանի նախագահ Նեչիրվան Բարզանիի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տնտեսության, բարձր տեխնոլոգիաների, թվային կառավարման, туриզմի, կրթության եւ գիտության ու այլ ոլորտներում փոխշահավետ համագործակցության զարգացման ուղղությամբ անհրաժեշտ քայլերի իրականացման վերաբերյալ հարցեր։ Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակներում ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հայտարարել է, թե Հայաստանը Ադրբեջանից տարածքային պահանջներ չունի, նշել է նաև, որ Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ հարաբերությունների ամբողջական կարգավորմանը եւ սահմանների բացմանը հենց այս պահին, այսօր վաղը։ Թուրքիայի հատուկ բանագնաց հայ-թուրքական կարգավորման բանակցություններում ներկայացուցիչ Սեդար Քլիչը նշել է, թե Հայաստանում որոշ իրադարձություններ եղան, որոնք խաթարեցին հայ-թուրքական պայմանավորվածությունների կատարմանը։ Քլիչը նշել է, թե Ռուբենին հրավիրել է Անկարա, պատրաստ է գալ Երևան բանակցությունների համար։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը ճեպազրույցում հայտնել է, որ Զվարթնոց օդանավակայանում ռուս ամանապահների հարցը քաղաքական թիմի օրակարգում է, քննարկումներ են տեղի ունենում, երբ որոշում կայացնեն, կտեղեկացնեն։ Հայաստանում Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսն ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի հետ հանդիպմանը ներկայացրել է Եվրոպական միության աջակցությամբ Հայաստանում տարբեր ոլորտներում իրականացված ծրագրերը, դրանց ընթացքը, նշել, թե Հայաստանի համար նախատեսված 2.6 միլիարդ եվրոյի աջակցության փաթեթից 550 միլիոնն արդեն տեղաբաշխվել է։ Ըստ ռադարի տեղեկությունների Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հեճուկս ավելի վաղ տարածված լուրերի չի ժամանելու տարածաշրջան ոչ Հայաստան, ոչ Ադրբեջան, Բաքվի կողմից այցի չեղարկման պատճառով։ Ավելի վաղ տեղեկություններ էին տարածվել, թե Վլադիմիր Զելենսկին մարտին կայցելի Երևան եւ Բաքու։ Վրաստանը Հայաստանին է փոխանցել հանրային ձայն կուսակցության նախագահ ներկայումս կալանավորված Արտակ Գալստյանի որդի Հայկ Գալստյանին։ Նա մեղադրվում է խմբի կազմում 1 միլիարդ 155 միլիոն դրամի թմրամթեր վաճառելու մեջ։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամը դատապարտել է Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից F-16-ի օգտագործումը 20 թվականին Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ հարձակումներում։ Սենատորը կոչ է արել ընդունել բանաձևը Թուրքիայի կառավարության սպառազինության վեճարքի համար կոնգրեսի անհամաձայնության վերաբերյալ։ Իտալիայի խորհրդարանի արտաքին հարցերի հանձնաժողովի անդամ Էմանուելե Պոցոլոն գրել է, թե Ստեփանակերտում քանդել են համաշխարհային երաժշտության մեծագույն ներկայացուցիչներից մեկի Շարլ Ազնավուրի հիշատակին նվիրված կիսանդրին հայերի նկատմամբ ատելությունը, քրիստոնեական խաչերի ոչնչացումը սպի են թողնում պատմության և մշակույթի մեջ, գրել է նա։ Իրանում այսօր խորհրդարանական ընտրություններ են, ավելի քան 15,000 թեկնածուներ, այդ թվում շատ քիչ կանայք պայքարելու են խորհրդարանում 290 տեղի համար։ Ընտրություններին նաև 5 հայ թեկնածուներ են մասնակցում։ Թուրքիայի նախարարի հանձնարարականով թարմացնում են ազգային անվտանգության քաղաքականության փաստաթուղթը ուսումնասիրություններից հետո հարցը քննարկվելու է ապրիլի սկզբին նախատեսված ազգային անվտանգության խորհրդի նիստում Էրդողանի գլխավորությամբ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարը հայտնել է, որ Գազայի հատվածում զոհերի թիվը գերազանցել է 30,000-ը, հիմնականում կանայք և երեխաներ են, ևս 70,000 մարդ վիրավորվել է։ Պենտագոնի ղեկավար Լյորդ Օստինը կոնգրեսում հայտնել է, թե Ուկրաինայի պարտությունը ներկայիս հակամարտությունում սպառնում է նոր խոշոր պատերազմով։ Եթե Ուկրաինան պարտվի, ես իսկապես կարծում եմ, որ ՆԱՏՕ-ն պայքարի մեջ կմտնի Ռուսաստանի հետ, ասել է Օստինը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հաստատել է, որ արևմտյան զինվորականներին Ուկրաինա ուղարկելու վերաբերյալ իր արած հայտարարությունը կշռադատված և մտածված է եղել, դա բավական լուրջ թեմա է, այդ թեմայով իմ ամեն մի խոսքը կշռադատված է, մտածված և ճշտված, ասել է Մակրոնը։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։